Աննա Ավետիսյան։ Շնորհակալություն։ Տիկին Գալստյան, դուք խոսեցիք նաև Բաքվում պահվող մեր գերիների և հայրենակիցների մասին։ Մի քանի օր առաջ այդ ամբիոնից, այս դահլիճում հնչում էր ԿՊ պատգամավորների կողմից ելույթներ և խոսքեր, որ նրանք զբաղվել են գերիների վերադարձի հարցով, արել են առավելագույնը, ինչ հնարավոր է եղել։ Դուք, լինելով 8-րդ գումարման նաև ԱԺ պատգամավոր, ներգրաված լինելով միջազգային տարբեր միջխորհրդարանական խմբերում որպես անդամ, արդյոք նման դեպքեր եղել են և ինչ գործողություններ են առհասարակ եղել ռազմավարություն գերիների իրավունքների հետ կապված նրանց վերադարձի հարցով զբաղվելու համար։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ, տիկին Ավետիսյան։ Այո, ցավոք սրտի բացարձակապես չեմ կարող կիսել, ոչ միայն կատարվել է առավելագույնը գնահատականը, այլև առհասարակ ինձ համար գոնե տեսանելի չեն եղել, ինձ և քաղաքական մեծամասնության համար և մեր հանրության համար տեսանելի չի եղել, թե այդ ուղղությամբ ինչ է կատարվում։ Ես մեկ փաստ կուզենամ այստեղ նաև նշել, օրինակ Ռուբեն Վարդանյանի ընտանիքը, Ռուբեն Վարդանյանի կինը գրեթե արդեն ամիսներ շարունակ դիմել էր ՄԻՊ-ին, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին, որովհետև բանից, Բաքվից ազդակներ կային այնտեղ այցելություն կազմակերպելու ուղղությամբ և այլն, բացարձակ անհաղորդություն, և կարծեմ վերջերս արտաքին գործոց նախարարությունը կարծեմ հրավիրել է ընտանիքի անդամներին խոսելու։ Ես ինքս ցավով եմ սա ասում, արձանագրված փաստ եմ ունեցել և առերեսվել եմ մի իրականության հետ, երբ որ Պորտոյում անցյալ տարի ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում շատ մեծ ջանքերի գնով այսպես հաջողվեց ինձ օրակարգ մտցնել մի լրացում, որով առաջարկվում էր, որպեսզի մոնիտորինգային միջազգային խումբ, որը ԵԱՀԿ այսպես մանդատի մեջ մտնում է, որպեսզի մոնիտորինգային միջազգային խումբ գնա Բաքու, մշտադիտարկելու երկու կարևոր ուղղություն։ Առաջինը Արցախում հայկական մշակութային ժառանգության եղեռնը, որը ընդհանուր ցեղասպանության շարունակությունը, հայկական հետքի վերացումը, իսկ մենք ամեն օր դրա հետ ենք առերեսվում, և նաև մշտադիտարկելու Բաքվում պահվող մեր հայրենակիցների պայմանները, իրավունքները, արդար դատավարություն և այլն։ Ցավոք սրտի, ես մեր պատվիրակության կողմից աջակցություն չստացա։ Հիմա միգուցե կպատասխանեն, կասեն, որ սա այսբերգային աշխատանք է, մի մասը դուք չեք տեսնում և այլն, և այլն, ես չեմ կարող, որտեղ օրինակներ չունեմ, և խոսել առավելագույնի մասին, բնականաբար ես չեմ կարող, բայց ես կարծում եմ կշարունակեմ աշխատել միջազգային կազմակերպությունների հետ, Հայ դատի գրասենյակների հետ, որի գործունեությունը այստեղ խայտառակորեն և չիմացաբար և անիմացաբար և դիտավորությամբ այստեղ փորձում է ստվերվել, և մեր քաղաքական կազմակերպությունը, մեր քաղաքական ուժը և մեր դաշինքը հնարավոր բոլոր հարթակները օգտագործելու են այս հարցը հնչեցնելու, բարձրացնելու, ինչպես իմ խոսքում ասացի, սա յուրաքանչյուր հայի և Հայաստանի պետականության իբրև արժանապատվության և հեղինակության խնդիրն է, պետության արժանապատվության, և աշխատանքները ես մինչ այժմ կատարված, ցավոք սրտի, առավելագույնը գնահատել չեմ կարող։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ինչպես նաև հարց դրանից բխող, արդյոք Հայաստանում այս պահին պետական մասշտաբով իրականացվում է վերադարձված գերիների իրավունքների պաշտպանությամբ կամ անհետ կորած, անհայտ կորած հայերի հետ, ընտանիքների հետ կապված, նրանց իրավունքների պաշտպանության հետ կապված ինչ ասելիք ունեք և արդյոք այդտեղ աշխատանք կա անելու, թե ոչ։ Բնականաբար անհայտ կորածների և ընդհանրապես գերիների ընտանիքների հետ աշխատանքը շատ կարևոր ուղղությունն է և բազմաշերտ ուղղություն, նյութականից մինչև բարեհոգեբանական, ուրեմն շերտեր է իր մեջ ներառում։ Եվ ես որոշ ծրագրերի ծանոթ եմ, որը իրականացրել է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից, բայց և գիտեմ մի շարք հասարակական կազմակերպություններ, ընդ որում նաև Հայ դատը, որը նաև Հայաստանում գերիների և վերադարձած գերիների ընտանիքների հետ աշխատում է։ Դրանք թե իրավապաշտպան գործունեություն են և թե սոցիալական ուղղություն, որոնց մասին մենք միշտ գերադասում ենք այդ ուղղությամբ չխոսել, որտեղ դա նաև մեր բարոյական պարտքն է, բայց ես այս ուղղությունը ևս համարում եմ կարևոր ուղղություն, աշխատանքային ուղղություն, որի շուրջ պետք է լուրջ աշխատանքներ տանել, գերիների ռեաբիլիտացիան, նաև վերադարձածների, սա մեր հանրության և պետության պարտավորություններից մեկն է։ Վիլեն Գաբրիելյան։ Շնորհակալություն։ Տիկին Գալստյան, Այո։ շնորհ։